Ես Նարեկ Սարգսյանն եմ, սովորում եմ ֆիզմադպրոցի 11-րդ դասարանում եւ հաճախում եմ ֆիզմադպրոցի ռոբոտաշինության արմատ լաբորատորիա։ Ներկայացնում ենք Արտաշես Շահինյանի անվան ֆիզմատ հատուկ դպրոցը։ Ֆիզմատ դպրոցն արդեն գոյություն ունի 55 տարի, այս տարի 55-ամյակն է եւ մեր դպրոցը հիմնական օլիմպիական օջախն է Հայաստանի Հանրապետությունում։ Օլիմպիադաներին մասնակցում են միջազգային օլիմպիադաների մաթեմատիկա, ֆիզիկա, աստղագիտություն, ինֆորմատիկա առարկաներից ունենք բազմաթիվ հաջողություններ, նաև գործում է ռոբոտաշինության խմբակ։ Ռոբոտաշինության խմբակը արմատ ինժեներական լաբորատորիայի մաս է։ Խմբակին կարող են մասնակցել 12 տարեկան եւ ավելի բարձր տարիքի երեխաները։ Խմբակն անվճար է։ Այստեղ ներկայացված են խմբակի աշխատանքները, 3D տպիչով տպված մոդելներ են։ Ջերմոցի ավտոմատ ղեկավարման համակարգ է, պատրաստված է ջերմոցի մանրակերտ եւ ծրագրային ապահովում, ծրագրային ապահովումը գրված է Python ծրագրավորման լեզվով, կարող ենք տանից ղեկավարել ջերմոցը, ջրել, ջրելու գրաֆիկ դնել, տվյալներ ստանալ ջերմոցի խոնավության, ջերմաստիճանի մասին։ Bionic ձեռքն է, որը մարտի վերջին կայացած RoboArt 2021 միջազգային օլիմպիադայում գրավել է առաջին հորիզոնականը եւ արժանացել ոսկե մեդալի։ Բացի այդ պրոյեկտից նաեւ ոսկե մեդալի են արժանացել Խելացի տունը, իսկ դաշնամուր նվագող ռոբոտը արծաթե մեդալի։ Դաշնամուր նվագող ռոբոտը այս պահին գտնվում է զարգացման պրոցեսում, մենք ստեղծում ենք երկրորդ ձեռքը եւ ստեղծում ենք նոտաների ճանաչման ծրագիր, որը արդեն կավտոմատացնի ամբողջ մեր գործընթացը, ծրագիր գրելու կարիք չի լինի։